Մեր երկիր այցելող յուրաքանչյուր 6 զբոսաշրջիկից մեկն իջև անում է հյուրանոցում։ 2012-ին 850 000 զբոսաշրջիկ է այցելել Հայաստան։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով նրանցից ընդամենը 137 000-ն է տեղավորվել հյուրանոցում և հյուրանոցային հանգրվանում։ Հայաստան այցելած մյուս զբոսաշրջիկները մնացել են Բարեկամի, Հարազատի տանը կամ Վարձով բնակարանում։ Երևանում գործող 1 տասնյակից ավելի հոսթելները, զբոսաշրջային բնակատեղիները ևս համարվում են հյուրանոցային հանգրվաններ։ Չնայած հոսթելների մաչելիությանը, դրանցից Չատերը տարվա մեծ մասը թերբեռնված են աշխատում։ Արփինե Եսայանը, Երևանյան NY Hostel-ի մենեջերը, ասում է, որ ամենաբանուկ սեզոնին անգամ մեծ թվով դատարկ համարներ են ունենում։ Վերջին 1 տարվա ընթացքում ավիատոմսերի թանկացման հետ կապված բավականին հոսքը նվազել է։ Ծմբրանը հատկապես, ծմբրանամիսներին շատ քիչ են եղել զբոսաշրջիկներ։ Յանա Անանյանը ղեկավարում է 2 հոսթել՝ Downtown-ը և Penthouse-ը։ Վերջինը արդեն 5 տարի է դաշտում է։ Նրա համոզմամբ հոսթելներն ամբողջ ծավալով կաշխատեն միայն այն ժամանակ, երբ Հայաստանում զարգանա լեռնային և հեծանվային туриզմը։ Մեր կատեգորիան է դա, իհարկե, առողջ ապրելակերպ սիրող, ուրեմն այցելուներն են, ինտուզիազմով լի, կյանքով լի, կենսուրախ, շփվել սիրող և բնականաբար, եթե նման туриզմի ոլորտները զարգանան, արդեն կաճի, ինչու՞ չէ։ Իդեպ, ՄԱԿ-ի մեթոդաբանության համաձայն միջազգային զբոսաշրջիկի համարվում այն անձը, որը հանգստանալու, բուժվելու, հարազատներին այցելելու, կրոնական կամ այլ նպատակներով մեկնում է իր հիմնական բնակության վայրից մեկ այլ վայր, ոչ պակաս քան 24 ժամ և ոչ ավել քան անընդմեջ 1 տարի ժամանակով։ Իսկ հոսթելը համարվում այն իջևանատունը, որտեղ զբոսաշրջիկները միասին կիսում են ընդհանուր տարածքն ու հարմարությունները մաչելի գներով։ Հոսթելների երկու ղեկավարներն էլ կարծում են, որ լրացուցիչ հոսթելներ բացելու կարիք չկա, եղածը բավարար է։ Բավականին ներկայություն կա, առկայություն կա հոսթելների, bed and breakfast-ների, guest house-ների, չեմ կարծում, որ կլինի, այսինքն մի հատ ավել, մի հատ պակաս, դա խնդրի լուծում չէ, եթե մարդ չկա, թեկուզ 17 հոսթել էլ միանգամից բացվի, խնդիր կունենանք, բոլորս էլ։ Եվ նոր բացվածները, եւ մենք որ 2005 թվականից գործում ենք։ Եթե պետությունը համապատասխան քայլեր անի եւ туриզմի ուղղությամբ աշխատի, դրա մեջ են գտնվում ճանապարհները, ցուցանակները, շատ туриստները չեն կարողանում գտնել տեսարժան վայրեր, որտեղ ոչ մի ցուցանակ չկա, ճանապարհները շատ վատ այո, վիճակի մեջ են գտնվում, տրանսպորտը, public transportation-ը հիմնականում տաքսիներից են օգտվում, որը իհարկե միշտ չէ, որ ուրեմն ձեռք է տալիս հյուրերին։ Եթե այդ բոլոր հարցերը լուծվեն եւ туриզմը շատանա, ինչու՞ է ոչ։ Բայց այս պարագայում կարծում եմ հոսթելերը, որ մենք ունենք, բավարարեն սպասարկեն։ Թե նոր թիրախային խմբեր որ փնտրենք, սկսել փնտրել զբոսաշրջիկների ոլորտում, ավելի կընդլայնվի ու հոսթելների կարիքը էլ ավելի կզգացվի։ Այդ պարագայում նոր հոսթելների բացումը ավելի ընդարձակումը ողջունելի կլինի։ Հայաստանում հոսթելների գները սկսում է անձը 5000 դրամից, այն դեպքում, երբ սենյակը 8 տեղանոց է, իսկ 3 աստղանի հյուրանոցում 1 տեղանոց սենյակը 32000 դրամ է։ Արմինյուս զբոսաշրջային գործակալության տնօրեն Էդուարդ Սարոյանը հոսթելների սակավության և ոչ ծանրաբեռնված աշխատելու պատճառը համարում է այն, որ Հայաստանում զբոսաշրջիկների համար դժվար է ինքնուրույն կազմակերպել իրենց հանգիստը։ Հոսթելների խնդիրը, թե արդյոք կարող է բեռնաթափել հյուրանոցներին, արդյոք կարող է նաև երիտասարդական туриզմ ներգրավել, շատ մեծ հույսեր առայժմ ես չեմ կապում։ Գուցե հետագայում, եթե այլ խնդիրներ լուծվեն կապված պրոֆեսիոնալ ներգնա туриզմի հետ, իրենք որոշակի դեր կարող են իհարկե ստանձնել։ Զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչներն ընդգծում են, որ իրենց մոտ իջևանած զբոսաշրջիկների գերակշիռ մասը Հայաստան են գալիս Վրաստանով։ Մենք հաճախ ենք այդ հարցը տալիս մեր հյուրերին, որտեղից եք դուք իմացել Հայաստանի մասին։ Սովորաբար դրանք այն туриստներն են, որոնք գալիս են Թիֆլիս, որոնք գալիս են Վրաստան և ուղակի, այսպես ասած, ձեռքի հետ միասին մտնում են նաև Հայաստան։ Կամ այն туриստներն են, որոնք word of mouth այս մեթոդով, հա, կոչեցյալով, մեկը մյուսին փոխանցելով պատմում են Հայաստանի մասին, հայերի հյուրընկալության մասին։ Վրաստանում, Թբիլիսի, նույն ավիաընկերությունները շատ ավելի էժան գներով են փոխադրում ուղևորներին, քան Հայաստանում։ Պատկերացրեք, դա մինչև 30% տարբերություն է տալիս, թե ինչ կերպ է դա տեղի ունենում, ինձ համար անհասկանալի է։ Իսկ ինչի Հայաստան փոխադրումները մոտ 30%-ով ավելի թանկ են, քան Վրաստանում։ Ու դա, օրինակ, արդեն իսկ բերում է մի տենդենցի, որ շատ տուր օպերատորներ
հետագայում։ Իրենք ավելի շատ կօգտվեն հենց Վրաստան շվերտ կատարող ավիաընկերությունների ծառայություններից, քան Հայաստան։ Համեմատության համար ասենք, որ ինտերնետում հոսթելներ փնտրելիս Թբիլիսիում գտանք 85-ը, այն դեպքում, երբ Երևանում դրանց թիվը չանցավ 13-ը։ Համաշխարհային տնտեսական ֆորումի 2012 թվականի զբոսաշրջության մրցունակության զեկույցում Հայաստանի մրցունակությունը գնահատվում է 3.96 միավոր, հնարավոր 7-ից։ 2007 թվականի համեմատ մրցունակության ցուցանիշը բարելավել է ընդամենը 0.03 միավորով։ Նույն զեկույցում նշվում է, որ Հայաստանում զբոսաշրջության մրցունակության աճին խոչընդոտում են ավիատոմսերի բարձր գները, շրջակա միջավայրի և բնական ռեսուրսների ընդհանուր վիճակը, պահպանման ցածր մակարդակը և թույլ զարգացած հյուրանոցային ենթակառուցվածքները։